Տանկի հնարավորություն պետք է տանք մեր հայրենակիցներին։ Շնորհակալություն, հարգելի հայրենակիցներ, տեղեկացնեմ, որ սեպտեմբերի 19-ից ռազմական գործողությունների, ինչպես նաև Ստեփանակերտի հարակից տարածքում տեղի ունեցած պայթյունի հետևանքով Հայաստան է տեղափոխվել 237 բուժառու, որից 142-ը տեղափոխվել է ուղղաթիռով և 95-ը շտապօգնության մեքենայով, այսօր պլանավորվում է շուրջ 80 բուժառուի տեղափոխում, և նրանցից ոմանք այժմ բուժում են ստանում հենց հիվանդանոցներում, որոշ մասը դուրս գրվել է, և այդ տվյալները հաջորդ մեր միացման ընթացքում ձեզ կներկայացնենք։ Պարոն Մկրտչյան, բայց մեկ նկատառում